պատ չափերի մոդել Մերսեդեսի մոդելային շարքում եղել է դեռևս 1930-ական թվականներից, սակայն փոքրացավալ Մերսեդեսների պատմությունը թերևս կարելի է սկսել 1982 թվականից, երբ Ժնևյան ավտոսալոնում ցուցադրվեց 190 մոդելը, որի առանձին ներկայացուցիչներ այժմ էլ հաջողությամբ երթևեկում են մեր քաղաքի փողոցներում։ Չափերի մոդել Մերսեդեսի մոդելային շարքում եղել է դեռևս 1930-ական թվականներից, սակայն փոքրացավալ Մերսեդեսների պատմությունը թերևս կարելի է սկսել 1982 թվականից, երբ Ժնևյան ավտոսալոնում ցուցադրվեց 190 մոդելը, որի առանձին ներկայացուցիչներ այժմ էլ հաջողությամբ երթևեկում են մեր քաղաքի փողոցներում։ Սուն մոդելն այն ժամանակ կնքվեց որպես Baby Benz, իր հետ բերելով ետևի բազմաձողային անկախ կախոցներ, ինչը կտրուկ բարելավելով ընթացային հատկություններն ու վարման որակը, միաժամանակ մատչելի դարձրեց Mercedes մակնիշը միլիոնների համար։ Այնուհետև 1993 թվականին էստաֆետը վերցրեց W202 թափկով մոդելը, որն արդեն անվանվեց Cedas։ Այն վաճառվեց 1,900,000 օրինակով և առաջ անցնելով S և E դասը։ Չափերի մոդել Մերսեդեսի մոդելային շարքում եղել է դեռևս 1930-ական թվականներից, սակայն փոքրացավալ Մերսեդեսների պատմությունը թերևս կարելի է սկսել 1982 թվականից, երբ Ժնևյան ավտոսալոնում ցուցադրվեց 190 մոդելը, որի առանձին ներկայացուցիչներ այժմ էլ հաջողությամբ երթևեկում են մեր քաղաքի փողոցներում։ Սուն մոդելն այն ժամանակ կնքվեց որպես Baby Benz, իր հետ բերելով ետևի բազմաձողային անկախ կախոցներ, ինչը կտրուկ բարելավելով ընթացային հատկություններն ու վարման որակը, միաժամանակ մատչելի դարձրեց Mercedes մակնիշը միլիոնների համար։ Այնուհետև 1993 թվականին էստաֆետը վերցրեց W202 թափկով մոդելը, որն արդեն անվանվեց Cedas։ Այն վաճառվեց 1,900,000 օրինակով և առաջ անցնելով S և E դասերից դարձավ Mercedes-ի ամենամասսայական մոդելը։ թվականին 202 թափկով մոդելը փոխարինվեց W203 թափկով նոր մոդելով,
որն իր արտադրական կյանքի ընթացքում վաճառվեց ավելի քան 2 միլիոն օրինակով, դառնալով Mercedes-ի պատմության մեջ ամենամասսայական մոդելը։ Երբ տարվա արտադրական կյանքից հետո W23 թափով Cedas-ը պետք է իր տեղը զիջի նոր մոդելին, որի համաշխարհային պրեմիերան կայացավ 2007 թվականի մարտին, ժնևյան միջազգային շարժիչները նոր են և ավելի հզոր, քան նախորդները։ Չափերի մոդել Mercedes-ի մոդելային շարքում եղել է դեռևս 1930-ական թվականներից, սակայն փոքրացավալ Mercedes-ների պատմությունը թերևս կարելի է սկսել 1982 թվականից։ Ավելի ուշ կհայտնվեն նաև ունիվերսալ և կուպե թափքով տարբերակներ, ինչպես նաև արտանետող վնասակար նյութերի զտման Bluetooth տեխնոլոգիայի զինված դիզելային շարժիչով տարբերակներ։ Նոր Cedas-ի գինը եվրոպական շուկայում սկսվում է 30,000 եվրոյից և կարող հասնել մինչև 60-70,000-ի։ Նոր Cedas-ն իր տեխնիկական զինվածությամբ և արտաքին համայնքով մեկ աստիճանով բարձր է իր նախորդ մոդելից և անկասկած արժանավոր է գնահատվի աշխարհի բոլոր շուկաներում։